4 բոլորովին նոր Jaguar E-Pace եւ 100 iPhone 11 Pro աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Որպես վերահսկող մարմնի ներկայացուցիչ օգտարանական գործադիրին եւ բարետական աշխատանքին ընդհանրապես ինչ է նախատեսվում։ Դրական։ Ինչո՞ւ է պատճառը։ Դրականը։ Այո։ Դե նախ պետք է հիմք ընդունենք այն զարգացումներ, որոնք այսօր տեղի ունենում։ Առաջին հերթին դա համաճարակի տարածման կանխարգելման գործընթացն է, որը որ կարծում եք թե բսակում է հաջողությամբ։ Եվ այս իմաստով մարդիկ ըստ էության համակարգված աշխատում են եւ օգտությունները բոլորը ամբողջությամբ կառուցողական են։ Եվ սրան զուգընթաց նաեւ այն ուրեմն անվտանգության բարձիկներն են տնտեսության մեջ, սոցիալական թիրախավորված խավի ապահովման առումը, որոնք թե կարծեք թե ուրեմն հնարավոր է դարձել ապահովել։ Տեսակետ կա, որ կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական համակարգական մոդել է փոխվում աշխարհում, գլոբալիստական մոդելը տեղի կարող է տալ։ Ինչպես է վերաբերվում այս տեսակետին։ Ես ավելի քան համոզված եմ, որ աշխարհը այլևս չի լինի այնպես, ինչպեսին եղել է մինչև այս հայտի համաճարակի այդ գալը, եւ փոխվում են ոչ միայն տնտեսական համակարգերը, մոտեցումները, այլև կփոխվեն նաեւ մարդիկ։ Եվ այստեղ պետք է հույս հայտնենք, որ մարդիկ կփոխվեն դեպի ավելի, այսպես ասած, կառուցողական եւ ընդհանրական հարթակում գտնվելու առումով, այն է համընդհանուր, ուրեմն, այսպես ասած, համերաշխության եւ ներդաշնակության շրջանակներում համակեցությունն ապահովելն է, որը որ մենք տեսանք, որ ըստ էության իրեն չարտարացրեց, եւ շատ երկրների օրինակով մենք տեսանք նաեւ անկազմակերպվածության դրսեւորումներ, եւ թվում էր թե այն երկները, որտեղ որ վաղուց մարդու իրավունքները հաղթանակել է, եւ թվում էր թե բոլոր տեսակի պայմանները ստեղծված է բարեկեցիկ եւ անհոգ ժողովրդավարական, այսպես ասած, կյանքի վայելելու համար, բայց իրականում հասկացանք, որ շատ երկրների օրինակով, որ դա մեծ հաշվով չստացվեց, չիրականացվեց։ Մենք բալիստական մոտեցումը գիտեք, այս աշխարհականացման կամ գլոբալականացման մասին շատ վաղուց են խոսում։ Սա նոր չէ, դուք լավ գիտեք, պատմությունից եւս, եւ խոսում են նաեւ կոսմոպոլիտ ընկալումների մասին, որը ըստ էության նաեւ կարող ենք նույն հարթակում դիտարկել, եւ հնարավոր է, որ նաեւ սա այդ գլոբալականացման տանող հերթական մի ուղիներից մեկն է կամ մի պտուտակներից մեկն է։ Դժվար է սպայն որևէ բան ասել, որովհետև աշխարհը ըստ էության յուրաքանչյուր ժամ եւ յուրաքանչյուր օր է փոխվում։ Մանավանդ այսօր տեղ ունեցող այս զարգացումները մեզ դրա մասին ավելի քան հուշում են, եւ մենք պետք է ուղղակի կարողանանք շատ արագ ադապտացվել եւ հասկանալ ինչ է հարկավոր տվյալ դեպքում մեր պետությանը, նոր մարտահրավերին ավելի պատրաստնել եւ նոր մարտահրավերին զուգընթաց առաջարկել նաեւ մեր սեփական զարգացման ուղիները։ Բարետադունը ամեն անգամ կոչ անում մնալ տանը, բայց տեսնում ենք էլի հատկապես մարսերում, որ մարդիկ այդքան էլ չեն անցում այս օրդորներին, խնդրված հավաքում են հաջողություններ են նշում։ Ինչու՞ է ցես բոլորին չէ որտեղ հասնում այս օրդորը։ Շատ բարդ հարց եք տալիս։ Ես քիչ առաջ էլ խոսում էի, ասում էի, որ ընդհանրապես յուրաքանչյուր գործի հաջողության համար մեկ գրավականը դա կարգապահությունն է։ Եթե չկա կարգապահություն, չկա նաև ուրեմն հաջողություն։ Ի թիվս այլ շատ ձեռքբերումների։ Հիմա բոլորը այսօր վկայակոչում են գերմանական առողջապահական համակարգը, վկայակոչում են գերմանական տնտեսական մոդելը, եւ այն, որ գերմանացիներ այսօր կարծեք թե եվրոպական երկրներից ավարտել պատրաստ են այս ամեն ինչին, ոչ թե սպասում էին, այլ ըստ իրավիճակի կարողանում էին կազմակերպել, բայց դուք եկեք մենք նայեք, թե եվրոպական որ երկրներից կա որևէ մեկը, որը եւս գերմանացիների նման կարգապահ է, չկա։ Գերմանացիները ես կարգապահության շնորհիվ կարողացել են նաեւ ստեղծել այն ամենը, եւ ինչի համար եմ սա ասում, որ մենք պետք է հասկանանք, որ կարգապահությունը դա առավել մեծ ուժն է, կարգապահությունը դա առավել մեծ գրավականն է հաջողության։
ընկերության դրտեսական առումով գիտենք, որ այսպես կա այնպես խնդիրներ լինելու, որտեղ մի շարք գործարաններ արդյունաբերական կենտրոններ չեն աշխատում կամ մասամբ են աշխատում, և հարցը այսպես կերպենք, մենք այնքան ամուրով վրա կանգնած ենք, որ այս վիճակից կարողանանք պատվով դուրս գալ և առանց ճգնաժամների, առանց ճգերտելու մասած մինուսների։ Դուք շատ բարձ և ոչ միանշանակ պատասխանական կալող հարց եք բարձրացնել, որովհետև աշխարհի ամենահզոր պետություններից մեկը կամ մի քանի սումը, որ դուք կարող եք պատկերացնել, վստահաբար հայտնվելու է ճգնաժամի մեջ, և բնականաբար եթե մենք խոսում ենք մեր պետության մասին, չի բացառում, որ մենք էլ ունենանք որոշակի խնդիրներ, բայց դա չի ենթադրում, որ այդ խնդիրները չեն կարգավորվելու և դրանց ուղղությամբ կանխարգելու որևէ աշխատանք չի տարվում։ Դուք տեսնում եք, որ գրեթե բոլորը լծված են ամբողջությամբ, գրեթե նկատում եմ նաև ընդդիմությունը, լծված են ամբողջությամբ, ստեղծելու այնպիսի հարթակ, այնպիսի անցումային շրջան, ռազմավարական, որը որ հնարավորություն կտա նվազագույն, ուրեմն կորուստներով և նվազագույն ռիսկերով կարողանալ տեղափոխվել մեկ այլ ժամանակաշրջան, դա արդեն հետ համաճարակային ժամանակաշրջան, և այստեղ կարողանանք նաև մեզանում գեներացնել աշխարհի զարգացած երկրների այն փորձը, որը որ հնարավոր է մեզ համար շատ օգտակար լինի, և հնարավոր է ինչ-որ մի բան էլ մենք կարողանանք աշխարհին առաջարկել, ինչու ոչ։ Մենք պետք է ընդունենք, որ տնտեսագիտական ճշմարտությունը այն, որ յուրաքանչյուր ճգնաժամ ստեղծում է նոր հնարավորություններ, և շատ հաճախ, երբ որ չարամտորեն վանկարկում են վարչապետի կամ մեկ այլ պաշտոնյայի ձևակերպում, որ համաճարակը նոր հնարավորությունների բան, դա գրքային ճշմարտություն է, այսինքն այստեղ ոչ պաթոս կա, ոչ էլ երևակայության թռիչք, դա գրքային ճնտեսագիտության դասագիրքը բացեք, որտեղ և որտեղ կտեսնեք այդ մտքերի ձևակերպումը, որ ճգնաժամային իրավիճակում ի հայտ են գալիս նաև հանճարեղ մտքեր, հիշեք մեծ դեպրեսիան, ասենք տնտեսական, հիշեք ֆինանսական տնտեսական ճգնաժամերը, և այստեղ յուրաքանչյուր անգամ ինչ-որ մի լուծում է գտնվել, և այս դեպքում այդպիսի լուծում գտնվելու նաև հիմա։ Ընկերության, և եթե չեմ սխալվում, օրերս այսպիսի տեսակետ կարդացի, որ Իսրայելում դեսպանություն ունենալու մասով Իրանը կարծես թե այսպես ճակատագրերի մասած նեղված դիրքորոշում ունի Հայաստանից, ինչքանով է դուք հատկին ծանոթ, և սա կարող է հայ իրանական հարաբերությունների քիչ անհասկանալիության պատճառ լինել։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը պետք է լինի միանշանակ հավասարակ շռված, և մեր հիմնական խնդիրն է, և ըստ էության մենք դա բավականին հաջողությամբ իրականացնում ենք տարածաշրջանում և աշխարհում, բոլոր մեզ համար կարևոր և ըստ էության համակեցության շրջանակներում արտաքին քաղաքական հարթակում գոյություն ունեցող պետությունների հետ ներդաշնակ հարաբերություններ ունենալն է։ Իհարկե կլինեն խնդիրներ, իհարկե կլինեն ոչ միանշանակ ընկալումներ, բայց մենք այդ ամեն ինչը կհաղթահարենք, և ես չեմ կարծում, որ հայ-իրանական հարաբերությունը որևէ վտանգ է սպառնում, անգամ այն դեպքում, երբ որ մենք այս իսրայելական մեր ուղղությունը զարգացնում ենք, որովհետև դրան ես կարծում եմ, որ իրանական կողմը կմոտենա բռնումով, և կհասկանա, որ Հայաստանը հավատարիմ է իր հավասարակ շրված արտաքին քաղաքական ուղեկից ունենալու այդ կարգախոսին, և այս դեպքում չեմ կարծում, որ որևէ դժվարություն ունենանք այս բանին։